էականությունը, մոտենալ մարդու անձնականին, կորզել գաղտնիքներ, շահել վստահությունը և հետո փորձել ոչնչացնել այդ մարդուն։ Անբարոյականություն է նաև այն, որ չգիտես գաղտնիքներ պահել, բայց ամենաբարձրն ես գոռում, որ դու ամենավստահելին ես։ Ու ամենավատն այն է, որ նման մարդիկ ամենաշատն են գոռում հավատարմության, մաքրության մասին։ Մի խրատիր ու մի քարոզիր վստահության մասին, երբ ինքդ ես այն սեփական քարոզիդ գլխավոր հանցագիծը։ Զգուշացեք բերանից թույլ մարդկանցից, նրանք ամենավտանգավոր սողուններն են։